Ողջույն։ Ինչպես հիշում եք, մենք կանգ ենք առել 81-րդ անկանոն բայի վրա։ Ուրեմն, այս դասի ընթացքում նույնպես 10 հատ անկանոն բայ կսովորենք եւ մի քանի նոր բառեր։ Հաջորդ վիդեո դասը նույնպես 10 անկանոն բայ կսովորենք եւ ապա կրկնություն կանենք։ Ուրեմն, 81-րդ անկանոն բայն է՝ կախել։ Հենգ։ Hung, hung, կախել։ Ուրեմն, նա կախեց իր վերարկուն կախիչից։ Նա, he, կախեց, hung, իր վերարկուն, his, coat, կախիչից, on a hook, hook բառը նշանակում է կախիչ։ He hung his coat on a hook. Կրակել, shoot, shot, shot. Ահա։ Մարդասպանը կրակեց նրան։ The killer կրակեց նրան, shot him. The killer shot him. Խորտակվել։ Sink, sink, sunk. Բայց այս բայը օգտագործում ենք միայն օրինակ նավերի լաստերի խորտակվելու դեպքում, այսինքն մարդու խորտակվելու դեպքում ուրիշ բայ ենք օգտագործում, հիմա օրինակներ բերեմ կհասկանաք։ Ենթադրենք, նավը կամ նավակը, the ship or boat, խորտակվեց, sank. The ship or boat sank. Իսկ երբ մարդն է խորտակվում, դա drone, կանոնավոր բայն է։ Օրինակ, այդ տղան խորտակվեց ծովում։ Այս տղան, that boy, խորտակվեց, drowned, ծովում, in a sea. That boy drowned in a sea. Բարձրանալ, rise, rose, risen. Rise, rose, risen. Արևը բարձրացավ. The sun rose. Եվ այս բայրից էլ հենց առաջացել է լուսաբաց բառը, sunrise. Լուսաբաց, արևագալ, թե փորձենք տարածի թարգմանել։ Ահա։ Կամ գինը բարձրացավ 10%-ով։ Գինը, the price, բարձրացավ, rose, 10%-ով։ Ուրեմն, buy, 10, և տոկոսը, percent։ Ուրեմն, ենթադրենք ինչ-որ x տոկոսով, ուրեմն buy-ը անպայման ասում ենք այդ տոկոսի քանակը և percent։ Hug,
Հանել, բայց հանել ոչ թե ինչ-որ օրինակ զգեստ կամ գիրք, այլ գումար, այսինքն կոնկրետ բանկային հաշվից գումար հանել։ Անգլերենում այո, դա առանձին բայ է, withdraw բայը։ Withdrew և withdrawn։ Withdraw. Գումար հանել։ Ահա։ Օրինակ։ Ես հանեցի իմ գումարը։ I withdrew my money. I withdrew my money. Կամ իմ հայրիկը 3000 դոլար հանեց։ Իմ հայրիկը, my dad, 3000 դոլար հանեց։ Withdrew 3000 dollars. My dad withdrew 3000 dollars. Եկեք այսքանը կրկնենք։ Hang, hang, hang. He hung his coat on a hook. Shot. The killer shot him. Sing, sang, sunk. The ship or boat sank. Drown. That boy drowned in a sea. Rise, rose, risen. The sun rose, sunrise. The price rose by 10%. Withdraw, withdraw, withdrawn. I withdrew my money. My dad withdrew $3,000. Հետո, շարժվենք առաջ։ Ուրեմն, հիշում եք, մենք վճարել, այսինքն pay բառն էինք անցել, որը անկանոն էր, և paid ու paid, ահա այսպես էին նրա երկրորդ և երրորդ ձևերը, անկանոն բայի անցյալ ժամանակաձևում։ Ուրեմն անգլերենում որոշակի բայերին ավելացնում են սկզբից under կամ over բառերը, ուրեմն under-ը ավելացնում են այն դեպքում, երբ ինչ-որ բան քիչ են անում պահանջվածից։ Օրինակ, երբ մարդուն քիչ են գումար տալիս, այսինքն քիչ են վճարում, դա underpay-ն է։ Այսինքն քիչ վճարել, underpay։ Underpaid և կրկին underpaid. Underpay, underpaid, underpaid. Օրինակ, ղեկավարը քիչ վճարեց իր աշխատողներին։ Ղեկավարը, the boss, քիչ վճարեց, underpaid, իր աշխատակիցներին, his employees. Եվ երբ նորմալից շատ եմ վճարում, overpay, overpaid, overpaid, այսինքն եթե փորձենք մեկ բառով ասել, թեր վճարել կամ գեր վճարել, այդպիսի բառեր գոյություն չունեն, ուղղակի հասկանալու համար ասացի, այսինքն under-ը թերն է, over-ը գերը։ Ուրեմն, նույն նախադասությունը եկեք կազմենք ուղղակի overpay-ով։ Ղեկավարը նորմալից շատ վճարեց իր աշխատակիցներին, the boss overpaid his employees. Ահա, the boss overpaid his employees. Կամ
Çapից դուրս շատ քնել. Oversleep. Overslept. Overslept. Փոքրիկ աղջիկը շատ քնեց. The little girl շատ քնեց. Overslept. The little girl overslept. Հետո շատ ուտել. Overeat. Overeat. Եվ overeaten. Overeat, overeat, overeaten. Նա չափից դուրս շատ կերավ. He overeat. He overeat. Կանխատեսել, գուշակել. Foresee. Foresaw. Yeah, foreseen. Foresee, foresaw, foreseen. Ուրեմն, ես կանխատեսեցի դա. I foresaw it. I foresaw it. Այդ կինը գուշակեց կամ կանխատեսեց իրավիճակը. That woman foresaw իրավիճակը, the situation. That woman foresaw the situation. Եկեք կրկնենք այսքանը. Pay, paid, paid. Under, over. Underpay, underpaid, underpaid. The boss underpaid his employees. Overpay, overpaid, overpaid. The boss overpaid his employees. Oversleep, overslept, overslept. The little girl overslept. Overeat, overate, overeaten. He overate. Foresee, foresaw, foreseen. I foresaw it. That woman foresaw the situation. Կանխատեսել. Եվ խոստացածի պես եկեք մի քանի նոր բառ սովորենք։ Օրինակ, քաջալերել. Encourage. Քաջալերել. Ուրեմն, իմ ծնողները միշտ քաջալերում են ինձ։ Իմ ծնողները, my parents, միշտ, always, քաջալերում են ինձ, encourage me. My parents always encourage me. Ավերել, ruin. Մի ավերիր քո առողջությունը, այսինքն մի վնաստուր քո առողջությանը. Don't ruin քո առողջությանը, your health. Don't ruin your health. Պայքարել, ուրեմն, cope with, սա պայքարելն է, այսինքն cope, բայց երբ պայքարել ինչ-որ բանի դեմ, ուրեմն with-ը ավելացնում ենք, օրինակ, ես պայքարում եմ այս խնդիրների դեմ, I cope with, այս խնդիրների դեմ, these problems.
I cope with these problems. Կամ բուժել, cure. Եվ մի անգամից հիվանդություն բառնել, նույն նախադասության մեջ կօգտագործենք. Ուրեմն disease. Բայց disease նշանակում է ծանր հիվանդություն. Ուրեմն դու կարող ես բուժել այս հիվանդությունը, հարց, դու կարող ես, can you, հիշում ենք, որ եթե can կար, ուրեմն նախադասության մեջ can էր գալիս առաջ որպես հարցական, can you բուժել, cure, այս հիվանդությունը, this disease, can you cure this disease? Մի անհանգստացիր. Don't worry. Բժիշկը կբուժի այս հիվանդությունը. The doctor կբուժի will cure այս հիվանդությունը. This disease. Don't worry, the doctor will cure this disease. Encourage. My parents always encourage me. Ruin. Don't ruin your health. Cope with. I cope with these problems. Cure disease. Can you cure this disease? Don't worry, the doctor will cure this disease.